Ես քաղաքական թիմի անդամ որպես գիտեմ, որ վստահելով իմ թիմակիցներին ու իմանալով իրավիճակը, գիտեմ, որ որևէ վտանգ մեր քաղաքացիներին չի սպառնում։ Սյունեցին այս պահին, այո, իրեն անվտանգ զգա։ Ես չգիտեմ հաջորդ։ Ամեն դեպքում այս պահին ստեղծված է ամեն պայման, որ բոլոր մարզերում, Սյունիքում ու բոլոր տեղերում իրենց ապահով զգան քաղաքացիները։ Ստեղծված են պայմաններ, որտեղ նորից եմ նշում, հենց նոր դալիջում ընդդիմությունը ևս դրա հետ համաձայն է։ Ես համայնքի ղեկավարները ձեզ հետ համաձայն չեն, տեսնում ենք նաև նոր այսպես նախաձեռնություն են կուսակցություն են բացում, ասում են անվտանգ չէ և հիշեցնում են, թե ինչ է կատարվում Դավիթ բեկում, Որոտանում, ընդհանրապես Իհարկե ծանոթեմ, իհարկե ծանոթեմ, ես ձեզ մենակ մենք չենք ասում, նաև ընդդիմությունը հենց նոր դալիճում հայտարարեց, որ ամեն ինչ ամենուր խաղաղ է ու որևէ մեկին։ Ես ասում եմ Սյունիքի համայնքների ղեկավարները, միահամուռ կերպով, ասում են, որ անվտանգ չէ և ասում են, դա կարող է նաև հող նախապատրաստել, որ Սյունիքից արագը հասնեն միջև Երևան, հա, միջև դուք ասեք անվտանգ չէ, անվտանգ է, հասնեն միջև Երևան։ Հիմա դուք ինչ եք ուզում, ես այդ հարցին պատասխանեցի, որ թող անվտանգ։ Դուք իսկապես մտածում եք, որ անվտանգ չէ։ Ես այս պահին մտածում եմ, որ անվտանգ է։ Պարիմանյաններով այդ հարցերի, դուք ասացիք, որ միշտ ասել եք, որ թիմի կողքին եք լինել 2018-ին եմ գրվելով թիմ։ 2020 թվականին արդյոք լուրջ պատճառ չկար թիմից դուրս գալու, այսինքն ինչը ձեզ թիմում պահեց, տեսանք, որ մի շարք պատգամավորներ նաև դուրս եկան խմբակցությունից, անկախ պատգամավոր դարձան։ Թիմից դուրս գալու մասին երբևէ չեմ մտածել, որովհետև ինչ էլ լինի, ես մտածում եմ, որ եթե ընտրել ես այդ ճանապարհը, եթե այդ քաղաքական թիմի հետ, այդ մարդկանց հետ ես, ուրեմն պիտի լինես մինչև վերջ։ Ես ինքս չեմ ընդունում, որ ինչ-որ նեղ պահի թողնում, հեռանում են, հա, լքում են այդ մարդկանց, որոնց դուք նշում եք, որ գնացել են, նույնիսկ մանդատը չեն դրել։ Իրանք տարել են անկախ պատգամավորներ, ես կարծիք ունենալու իրավունք ունեմ, դուք ինձ հարցրեցիք ինչու դուրս չեք եկել, ես պատասխանում եմ, ես դուրս չեմ գալի, ես պահին ես դուրս չեմ տեսնում այնպիսի մի քայլ, որի համար ես կարող եմ լքել իմ քաղաքական թիմը։ Պատերազմում պարտվելը, նույնիսկ եթե պարտվել է այդ թիմը պատերազմում, բայց դա… Ես պահին չեմ կարող ասել, ես վստահ եմ, որ այն թույլատրելի շեմը հաստատ իշխանությունը չի անցնի, այո, այո։ Շատ լավ, դուք ասացիք, որ բարեկամներ ունեք, որոնք զոհված են, չէ, այ իրենց արձագանքները ձեզ տեսնելիս ինչ է, չեն ասում… Հավատացեք, բացարձակապես չեն ասում, իմ շրջապատում ունեցած զոհվածների ընտանիքների հետ ես գրեթե ամենօրյա շփման մեջ են, որտև հարազատ մարդիկ են եղել, ցավոք սրտի, ու հավատացեք, իրանք կանգնած են Նիկոլ Փաշինյանի կողքին այսօր։ Տիկին Պանյան, որպես իշխող թիմի անդամ, նշեցիք, որ ԿՊ-ի հիմնադիրներից մեկն եք եղել, այո, այս ստեղծված իրավիճակի հետ կապված, դուք ձեզ մեղավոր զգում եք, Արցախի մեծ մասը կորցնելու հետ կապված մեղավոր ձեզ զգում եք։ Մեղավոր զգում եմ այնքան, ինչքան իմ թիմն է խոսել դրա մասին, այնքան ես իրանց հետ միասին, թիմով, ինչքան որ մեղավոր ենք, մենք մեր մեղքի բաժինը ընդունել ենք, խոսել ենք այդ մասին, եղել են սխալմունքներ, մենք երբևէ դրանից չենք հրաժարվել, բայց նորից եմ կրկնում, այս ընտրությունները, հունիսի 20-ին նշանակված ընտրությունները, ամեն ինչ կցելու են իրենց տեղը, ես վստահ եմ ու վստահ եմ նաև իմ քայլի հաղթանակի վրա։ Պարտված իշխանությունը ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը ինչպես է հետագայում բանակցելու Ալիևի հետ, ինչպես է նրա հետ նստելու նույն սեղանի շուրջ, օրինակ լուծելու Արցախի հարցը մնացած։ Ես կարծում եմ, որ դա հնարավոր է։ Միջև հիմա ինչու որևէ բան չի արվում գերիների հարցում, ինչու է… Իսկ ով է ասել, որ որևէ բան չի արվում… Իսկ ինչու գերիները չեն վերադառնում… Դա գործընթաց է, որը ժամանակ է պահանջում, բայց որևէ բան… Ձեր տված հարցը շատ սխալ էր, որ ոչինչ չի արվում, չկա նման բան, արվում է անհնարինը, բայց թե ինչու չեն վերադառնում, դա գործընթաց է, որը ժամանակ է պահանջում։ Փաշինյանը 2018 թվականից հետո 10 անգամ այցելել է Արցախի Հանրապետություն։ Պատերազմից հետո արդեն 5 ամիս է անցել, որևէ անգամ չի այցելել։ Ձ
ձեզ համար տարօրինակ չի, որ Հայաստանը համարվում է Արցախի անվտանգության երաշխավորը, բայց Հայաստանի ղեկավարը պատերազմից հետո չի այցելել այնտեղ։ Գիտեք, չէ, տարօրինակ չէ, դա ես չեմ կարող մեկնաբանել, ինչու վարչապետը չի այցելել Արցախ, բայց կան այլ միջոցներ, կան հեռախոս, կա շփման այլ տարբերակներ, ես չեմ կարծում, որ չայցելելը ինչ-որ մի մեծ խնդիր է։ Ես այս պահին, եթե վարչապետը չի այցելել, ուրեմն ինչ-որ պատճառներ կան դրա համար, ես խնդիր չեմ տեսնում դրանում։